նրանց ստիպել է բնակավայր հիմնել մերձակա տարածքում։ Սևանի շրջանի Լճաշեն գյուղն է։ Ուրարտական ժամանակաշրջանում այս բնակավայրը Իշտիկունի է կոչվել, ավելի ուշ 16-րդ դարում Պորտավ դարձել, մի ժամանակահատված Բոտրոս են անվանել, այնուհետ էլ Օրդակլու, որ թարգմանաբար բադ է նշանակում։ Դրա համար էլ այս բնակավայրը հայերը երբեմն նաև բադեր են անվանել։ Ի վերջո 1946 թվականին բնակատեղին այժմյան Լճաշեն անունն է ստացել։ Այս տարածքում եղել են 42 տան։ Ամայի գյուղը նրանց աշխատանքի շնորհիվ ծաղկել է, աստիճանաբար մեծացել է եւ 19-րդ դարի վերջից դարձել է հետագայում կազմավորված Սևանի շրջանի ամենամեծ գյուղը։ Պարոն Վոլոդյան, ով լճաշենցիների շրջանում առավել հայտնի է որպես ընկեր Ղազարյան, տեղի դպրոցում 4 տասնամյակից ավելի աշխատել է իբրև պատմության ուսուցիչ։ Ասում է, որ Լճաշենը բազմաթիվ անգամներ ենթարկվել է ասպատակությունների։ Հայաստանի տարածքով անցնող գրեթե բոլոր նվաճողներն այստեղ են եղել։ Ամենամեծ հարվածը Լճաշեն բնակատեղին հասցրել է Շահ Աբբասը։ Բնակատեղին դարձել է փաստորեն Ամայի, որտեղ հաստատվել են մահմեդական տարբեր ցեղեր, որոնք շուրջ 200 տարի տեր ու տնօրեն են դարձել Լճաշեն տարածքի։ Ռուս-պարսկական, ռուս-թուրքական պատերազմներից հետո այստեղ արևմտյան Հայաստանից եւ արևելյան Հայաստանի տարբեր մասերից վերաբնակվեցին եկբորները հիմնականում եղել են Մակվից, Բազրգյան գյուղն է եւ այստեղ հաստատվել են նաեւ Դիադենից։ Սկզբում Լճաշեն բնակատեղին ընդամենը 10 հեկտար տարածք էր զբաղեցնում։ Հետագայում բնակիչները շենացրին գյուղն ու ընդարձակեցին տարածքը։ Այսօր Լճաշենը գրեթե 5100 բնակիչ ունի։ Գյուղացիները հպարտությամբ են պատմում, որ միշտ կարևորել են ուսումը։ Լճաշենը հանրապետությանը շատ անվանի մարդիկ է տվել։ Այսօր էլ շրջանում ոչ միայն մեծ համարում ունի Լճաշենի դպրոցը, այլև մանկապարտեզը, որն 80 սան ունի։ Թեև Լճաշենի մեզ հայտնի առաջին անվանումը Ուրարտական ժամանակաշրջանին է պատկանում, բայց այստեղ բնակավայր դեռ նախաուրարտական շրջանում է եղել։ Գյուղում պահպանված են Կիկլոպյան ամրոցի ավերակներ, որոնք ենթադրվում է 6000 տարվա պատմություն ունեն։ Այս տարածքի նախկին տերերի երբեմնի հզոր ամրոցի ավերակների մոտ մեզ առաջնորդում է Լճաշենի մշակույթի տան տնօրեն Տիկին Ռուզաննան։ Նույնիսկ սարսափելի ցուրտը, ուժեղ քամին եւ ժամանակ առ ժամանակ նրանց միացող անձրևը մեզ համար խոչընդոտ չեն։ Մեզանից գրեթե 3000-ամյակ առաջ այս վայրերում իշխել են ուրարտացիները։ Այս հսկայական քարը Լճաշենի ծննդյան վկայականը կարելի է համարել։ Շատ ու շատ դարեր առաջ ուրարտական Արգիշտի թագավորի կողմից թողնված այս արձանագրությունն այն մասին է, որ արքան նվաճել է Իշտիկունի եւ Կիեխունի քաղաքները։ Լճաշենի տարածքում պատմական հուշարձանները շատ են։ Դրա համար էլ այս վայրը հաճախ է հմայում հնագետներին։ Այս քարերը տեղացիները չնգլ են կոչում։
Գանձավանքն է կամ այն, ինչ մնացել է վանքից։ Տեղացիներն այն նաև անգիր վանք են անվանում, քանի որ քարերի վրա գրությունները բացակայում են։ Սրան հազի քար են անվանում, ասում են քարը բժշկող ուժ ունի, եթե որևէ մեկը ուժը խազում է և բոլոր դեղամիջոցներն անզոր են դառնում, բերում ու այս քարի տակով են անցկացնում, հավատալով, որ իրենց հիվանդն ապաքինվելու է։ Լճաշենում գործող եկեղեցի չկա, բայց գյուղի տարածքում հնագույն եկեղեցիների ավերակներ կան։ Սա Սուրբ Պրիպսիմեն է, որ կառուցվել է Սյունյաց իշխանուհու պատվերով։ Լճաշենցիների առաջիկա կարևորագույն ծրագրերից է եկեղեցի ունենալը։ Նպատակ կա վերակառուցելու հենց այս կիսավեր եկեղեցին։ Տիկին Ռուզաննայի խորհրդով լճաշենցիների հետ ծանոթացումը սկսում ենք Հովանես Պապիկենց տանը։ Տարիներ շարունակ Հովանես Պապիկի նախաճաշի բաղադրությունն անփոփոխ է։ 3 թերխաշծու, անպայման տրորված կարագով, այսպես ասած կողքից տարբեր տեսակի նախաճաշային բաղադրիչներ, իսկ ամենակարևորը Հովանես Պապի ձեռքով քաշած տնական օղի։ Արնեմ ցանդարում, արոշնեմ ցանդարում, երկակյաց եմ ցանդարում։ Իր աստվածին իրաս, հյատեць դուրասաններ։ Օրը մեկ բաժակ ոգելիցով սկսելը 85-ամյա Պապիկը համարում է իր երկարակեցության ու առողջության գաղտնիքը։ Նախաճաշելուց հետո Հովանես Պապի հետ կարելի է բազմապիսի թեմաներով զրուցել, մինչև 43 տարեկան ծխել է։ Մի օր հիվանդանալուց հետո հաստատակամորեն որոշում կայացրել թողնել ծխելը։ Թեև 8 երեխաների եւ բազմաթիվ թոռների ու ծոռների մեծ մասն ապրում են իրենից հեռու, բայց գյուղից հեռանալու մասին նա երբեք չի էլ մտածել։ Մեր գյուղը դիսիեր վեշեսի։ Մի բան չեմ որ սաղմեն ակսերվան կացին սաղագներս։ Չկան։ 48 հատ թորուծում են։ Դազե թորին են։ Ես որ սիրում են, մարդը ինքը պտիրա սիրա, եթե ինքը իրան չսիրես, դիմասին չի սիրա, լավ իմասեք։ Դու եթե սիրիր, ուրեմ կսիրեն, չեն սիրե։ Վատին վատ են ասում, լավին լավ են ասում։ Տիկին Ռուզաննան ասում է, որ անպայման պիտի տեսնենք նաև գյուղի հին կառույցներից մեկը։ Վանիկ Պապիկենց ընտանիքն այստեղ արդեն շատ երկար տարիներ է ապրում։ Բակի ամենահին կառույցը հիմա օգտագործվում է իբրև անասնակերի պահեստ։ Վանիկ Պապիկն առհասարակ հին իրերը դեն չի նետում, ինչպես օրինակ այս հին գործիքը։ Կամն ասա, առաս որ հացը հասնում է դաշտում, այդ հասկը ցողունն էլ հետ է։ Այստեղ հրում ենք, չորացնում ենք ու սա ես քարերը թափվերա էլի կամ ցինք լեցում ենք ցիանից գցում ենք ցինը քաշում էր կալին կանում ու մանրացնում էր ծորենը կամ գարին առանձնանում էր Վանիկ Պապիկն աչքի լույսի պես պահում է նաև այս աստվածաշունչը, որ փոխանցվել է սերնդե սերունդ գաղթի ճամփաներով անցել ու հայտնվել այստեղ, Լճաշենում։
Այս գյուղում շատ հին ու գեղեցիկ ավանդույթներ են պահպանվել։ Շատ բաներ էլ հիշողություն են դարձել։ Այսօր օրինակ շատ քիչ լճաշենցիների կգտնեք, ովքեր հացը կամ լավաշը թխում են տանը, ավանդական տարբերակով թոնրի մեջ։ Գյուղի տարբեր հատվածներում հացի փրեր են գործում, որտեղ թոնրին տեխնիկան է փոխարինել։ Թխված լավաշը համտեսելուց հետո տիկին Ռուզաննայի հետ միասին որոշեցին հյուրընկալվել Լճաշենի եւ առհասարակ Գեղարքունիքի մարզի ամենատարեց բնակչուհուն։ Շուշանիկ տատիկը ծնվել է 1902 թվականին, այսինքն 108 տարեկան է։ Լճաշեն հարս է եկել Ծովագյուղից, ամուսնացել է 15 տարեկանում, իսկ 18-ում արդեն առաջին զավակն է լույս աշխարհ եկել, 34 ծոր ունի։ Ուզում ես ասկսել ասեմ։ Մարգարյան Շուշանիկ, Մարտիրոսի Ազիջան, Լճաշեն բնակիչ։ Հասկացա՞ր։ Ինքը ես էստե բնակիչ եմ։ Եսա քանի տարի եկել եմ, 25 տարեկան եկել եմ ստե։ 25 տարեկան եկել եմ ստե։ Այնքան երեխա եմ բերել, հաշվիստուս։ Այնքան բերիմին, ես էլ բերեմ, լավ եմ արել։ Ասում փարք իմ տղերք են, իմ թորներն, իմ ճորները, մենի լավ են, դիպախում են, պաշտպանում են, այդ խարսն էլ այսպես դիպախում են։ Ամուսնուն գրեթե 40 տարի առաջ է կորցրել։ Մեկ դարից ավելի ապրած տատիկը մինչ այսօր սիրով է հիշում ու պատմում նրա մասին։ Աշխարհ իմ ամուսից չկար։ Այնպես մարդ է, հարցերին ջանը qurban էր ասել, մի հատ էր մեր կողը։ Իմ մարդից աշխարհը չկար, բալաջան։ Իմ հարցներից չկար, իմ տղերքից չկար։ Ամեն հավասարը։ Նկարեմ ես նկարա, բալաջան։ Ինչ ասում եմ նկարա։ Այս տարիքում Շուշանիկ տատիկը չի կորցրել նույնիսկ հումորի զգացումը։ Այ աղջիկ, լավ աղջիկ, ես դեր հարց ես տալım։ Դեր հարց ես տալım, դիմես ես երեխա եմ։ Ես երեխա չեմ, բալաջան, այսպես կենի գեմելի։ Հա, իմ մարդն ես ես դաստիրագեր անդի նորա մերը։ Բա երջանիկ տատիկ եմ, բա բախտար տատիկ չեմ։ Լավ տատիկ եմ, ընդունակ ես տատիկ եմ։ Առողջություն ու երկարակեցություն մաղթելով Շուշանիկ տատիկին, տիկին Ռուզաննայի հետ միասին ուղևորվում են գյուղի տարածներից մեկ ուրիշին այցի։ Փայլակ տատիկն էլ 92 տարեկան է։ Պատերազմի տարիներին ամուսնու հետ միասին հերթափոխով տրակտորիստ է աշխատել, վարուցան է կատարել։ Ինքը տրակտորի ղեկին նստում էր ցերեկը, ամուսինը գիշերը։ 60 թվականին ամուսինը մահացել է եւ ինքը 2 երեխաներին միայնակ է մեծացրել։ Ժամանակին Լճաշենը երգող գյուղ էին անվանում, քանի որ բնակիչներից շատերը երգում էին։ Հիմա երգող միայն մեկ ընտանիք է մնացել, նրանց Նիկոյի տներ են անվանում։ Լճաշենում ընդունված է այս կամ այն գերդաստանը կոչել նախապապի անունով։ Ասենք մեզ ուղեկցող տիկին Ռուզաննայի հայրական կողմը Կևոյի տներ են անվանում, իսկ մայրականը Հարդեմի։ Պաշտայեմ գալիս մի քիչ անգստանամ նոր զիգով երեսդ բոլորած լուսնագին եմ սրուն յայլավադել երես քոչեմ
78-ամյա պապիկը հատուկ մեզ համար կատարում է Պոլփոշտի երգը։ Պոլփոշտը Լճաշենի հայտնի սարերից է։ Նիկոյի պարոն Վալոդի ընտանիքի բոլոր անդամներն են երգում։ Երգում է նաև Վոլոդիա կրտսերը։ Այս հարկի տակ չերքող է միայն հարսը։ Երգողների այս տանը ժամանակին հյուրընկալվել է նաև ամենայն հայոց բանաստեղծը։ Ասում են խնջույքից հետո Թումանյանը մի քիչ հարբած է եղել եւ տանից դուրս գալիս մոռացել է հրաժեշտ տալ։ Հասել է ծովագյուղ, հիշել այդ մասին, վերադարձել ու բարի գիշեր ասել։ Նիկոյի պարոն Վալոդը տեղի շատ հետաքրքիր սովորույթների է ականատես եղել։ Ուրիշ գյուղից որ արսին բերում մութ ժամանակ հիշերով ինկալում, ֆուրգոններով ինկալում ենք մութն ընկա բան չի եղում, ասին աթարի վրա նավթ լցում ենք, շիշերանին աթարի անցրցնում ենք, կպցնում լուսով, երկու-երեք հատ այդպես լուսեր վառում են ու հարսը բերեցին ասում են, մենք դիմավորում են հարսը փեսին, հարսի մերը շարբաթ էր անում, կոնֆետ էր լցում, փշատ էր լցում, տալերքը ծբրում էր, հարսը փեսի կլխին։ Երեխեքը հավաքում են, ծածում են, Լճաշենում հետաքրքիր մարդկանց հետ զրուցելու համար երկար փնտրումների կարիք չկա։ Այստեղ մարդիկ բաց սիրտ են եւ հյուրընկալ։ Նույնիսկ անծանոթ մարդուն հին ծանոթի պես են ընդունում։ Բարեկամաբար պատմում հետաքրքիր պատմություններ, անցած գնացած դեպքերի եւ իրադարձությունների մասին։ Գեղարքունիքի մարզին առհասարակ բնորոշ է կարտոֆիլի մշակությունը։ Գիտակներն ասում են, որ այստեղի կարտոֆիլի համն ուրիշ է։ Կարտոֆիլ քաղելը, ինչպես տեղացիներն են ասում կարտոֆիլ քանդելն, այս տարածաշրջանում ոչ թե արարողության, այլ տոնակատարության նման մի բան է։ Գրեթե 40 տարվա տրակտորիստ Նորիկն էլ փաստորեն այս տոնի գլխավոր հերոսներից է։ Լճաշենցի պարոն Գառնիկի կարտոֆիլի դաշտի մի մասն արդեն վարել են, իսկ մինչ Լճաշենցի պարոն Նորիկը կնստի տրակտորի ղեկին ու կանցնի դաշտի մյուս հատվածը վարելուն, կարտոֆիլ քանդելու արարողության մյուս կարևոր կետն է իրագործվում՝ համտեսի նախապատրաստությունը։ Տարվա բերքը պետք է փորձել հենց տեղում։ Այստեղ կարտոֆիլ խորովելն ավանդական տարբերակով է արվում։ Կարտոֆիլները կույտ են արվում ու ծածկվում արդեն իսկ մի լավ տաքացած աթարով ու թողնվում մոտ 20 րոպե։ Մինչ կարտոֆիլը խորովում է, լճաշենցիները գործի են անցնում։ Հորդառատ Անդրևը Լճաշեն այցելեց հենց այն պահին, երբ խոնջացած գյուղացիները, նրանց հետ միասին նաև մեր նկարահանող խմբի անդամները պատրաստվում էին աթարի մեջ խորոված կարտոֆիլի համը տեսնել։ Հորդառատ Անդրևի եւ ուժեղ քամու ուղեկցությամբ աթարի մեջ խորոված կարտոֆիլ ուտելն էլ, հավատացեք, անմոռանալի հաճույք է։ Լճաշենյան այցելության վերջում հարկ ենք համարում պատմել նաև այս իշուկի մասին, որն ինչպես մոտակայքի բնակիչներն են ասում, գյուղի կանանց զարթուցիչն է։ Իշուկը ժամացույցի ճշգրտությամբ զռում է առավոտյան 7-ին եւ 8-ին։ Զարթուցիչ իշուկի ձայնը լսելու առիթ այս անգամ չունեցանք, բայց անպայման կլսենք Լճաշեն մյուս այցելության ժամանակ։ Հավատացեք, եթե այս գյուղ գոնե մեկ անգամ ոտք դնեք, ինքներդ ձեզ կխոստանաք, որ հաջորդ հարմար առիթի դեպքում վերադառնալու եք այստեղ։ Բարի, համեստ ու հումորով իրենց հողն անսահման սիրող լճաշենցիների բնակավայր։